Պարոն Կարապետյան, մեր շտապ օգնության աշխատավարձերի բարձրացումը ի՞նչ եղավ։ Մեր առողջապահության նախարարության գոլեգաների հայտարարությամբ մարտի 1-ից բարձրացված է, դեռևս փաստացի չենք տեսել, աշխատանքներ է տարվում, որովհետև կոլեկտիվներն էլ են սպասում, կարծում եմ մինչև մարտի վերջ ֆինանսական ցուցանիշները ամփոփելուց կստանանք։ Շատ լավ։ Շնորհակալ եմ, հաջորդը։ Բնապահպանության վարչության հանձնարարական համար 83։ Ներկայացնել 2026 թվականի փետրվար ամսվա վերաբերյալ օդի որակի չափման սարքերից ստացված տվյալները։ Հարգելի պարոն քաղաքապետ, տեղեկացնեմ, որ Երևան քաղաքում շինհրապարակներում տեղադրված օդի մոնիտորինգի 188 սարքերից ստացված տվյալներով 2026 թվականի փետրվար ամսվա միջինացված տվյալներով PM 2.5-ի արժեքը կազմել է 95, իսկ PM 10-ի համար կազմել է 47։ Այս արժեքները գտնվում են լավ կամ չափավոր միջակայքերում։ Համեմատության համար նշեմ, որ 2025 թվականի փետրվար ամսին տեղադրված է եղել 167 սարքավորում, PM 2.5-ի համար արժեքները եղել են 109, իսկ PM 10-ի համար 51։ Այսքանը, շնորհակալություն։ Եվ ինչ կարող ենք եզրակացնել սրանից։ Այս տարի, պարոն քաղաքապետ, փետրվար ամսի ցուցանիշները ավելի ցածր են, աղտոտվածության ցուցանիշները, քան նախորդ տարի։